Այսօր ուզում եմ խոսել, թե ինչ վերլուծություն է ես կատարել փետրվարի 16-ին, երբ YouTube-յան իմ ալիքում տեղադրել է այդ վիդեոն, եւ այս գրաֆիկը հենց Bitcoin USDT այս բիրժայի, OKX բիրժայի թողել եմ այստեղ, եւ հիմա համեմատություն կատարենք, տեսնենք, որ ինչ ես ասել էի, ինչ նշել էի, որ ես սպասում եմ 62-64 հազար, որ Bitcoin-ը պետք է նվազի, քանի որ փետրվարի 16-ին, կարող եք հիմա տեսնել, Bitcoin-ը փետրվարի 16-ին արժեր մոտավորապես 69 հազարի կարգի, ու ինքը հենց իմ ասածի նման իջավ 62 հազար, որտեղ որ ստացավ поддержка եւ բարձրացավ մոտ մի շաբաթվա ընթացքում մինչեւ հասավ 74 հազար, բայց իհարկե նա չհաստատվեց այդ կետում, քանի որ սա շատ ուժեղ կետ էր եւ մենք այս զոնան, որ տեսնում ենք 64 հազարից մինչեւ 73-74 հազար, այս զոնան ինքը գտնվում է դեռ բակավիկում ու ինքը չկարողացավ հատել եւ իհարկե ինչ ստացանք մենք՝ կարեկցիա։ Այդ բոլորը դուք տեսնում եք այս կապույտ գծերը, որ ես իմ կարծիքն է, իմ վերլուծությունն է այստեղ գծել եւ այդպես էլ տեղի ունեցավ։